Օգոստոսի 7-ի լույս 8-ի գիշեր Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացի Հակոբ Ինջուհուլյանի գերեվարությամբ խախտվել է Ժնևյան կոնվենցիայի մի շարք նորմեր։ Այսօր հայտարարել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Մասնավորապես, գերեվարվածները ոչ մի դեպքում չպետք է պարտադրված լինեն կրելու գերության մեջ պահվող պետության զինվորական համազգեստը։ Իսկ Հայաստանի քաղաքացուն ադրբեջանական լրատվամիջոցները ներկայացրել են իրենց երկրի զինվորական համազգեստով։ Կարմիր խաչի միջազգային կազմակերպության Բաքվի գրասենյակը մինչօրս որևէ հնարավորություն չի ունեցել այցելել Հակոբ Ինջուհուլյանին, ինչը մեր պաշտպանության նախարարությունը առնվազն մտահոգի չէ համարում։ Արդեն 8 ամիս է ոստիկանության կենտրոնի բաժնի օպերլիազորներ Արտակ Բարսեղյանն ու Խաչիկ Բարխուդարյանը անազատության մեջ են։ Նրանք մեղադրվում են մի քաղաքացու բերման ենթարկելուց հետո ծեծելու համար։ Այսօր օպերլիազորների հարազատներն ու ընկերները հավաքվել են կենտրոն նոր մարաշ ընդհանուր իրավացության դատարանի մոտ, որտեղ ընթանալու է նրանց դատավարությունը։ Պահանջում ենք արդար վճիռ կայացվի անմեղ ոստիկաններին ազատ արձակելու համար։ Գիտությունը չի զարգանում, մեղավորը կառավարությունն է, պնդում է ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Իշխանյանը։ Ըստ նրա, խնդրի հիմքում թույլտնտեսությունն ու վերացող արդյունաբերությունն է։ Պարոն Իշխանյանն այսօր անդրադարձել է նաև գիտության ֆինանսավորման խնդիրներին։ Հայաստանում մեկ գիտնականի հաշվով ներդրումը 100-ից 150 անգամ պակաս է։ Իրաքում իսլամիստները շարունակում են ոչնչացնել եզդիներին, այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է եզդիների ազգային կոմիտեի նախագահ Սաշա Սուլթանյանը։ Ըստ նրա, պատճառն այն է, որ այն տարածքները, որտեղ ապրում են եզդիները, գտնվում է Իրաքի նավթի 50%-ը։ Եզդիները օգնություն են խնդրում Հայաստանի կառավարությունից։ Որպեսզի արտգործ նախարարությունը, սկյուրքի նախարարությունը միջազգային կազմակերպություններում իր լծակների օգտությամբ ինչ որ կերպ բարձրացնի նաև եզդիների հարցը։ Հայաստանյան եզդիներն այսօր Մաշտոցի պուրակում ցուցահանդես կազմակերպեցին 2007 թվականից սկսած մինչ օրս Իրանի Իսլամական Հանրապետությունում դաժանաբար սպանված եզդիների հիշատակին։ Իրենց սպանված ազգակիցների լուսանկարներով նրանք եւս մեկ անգամ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրեցին տեղի ունեցածին, այն որակելով Իրաքի կողմից եզդիների ցեղասպանություն։ Նախորդ տարվա համեմատ Հայաստանում ամուսնությունների թիվը նվազել է 5.8%-ով, սա պաշտոնական տվյալ է։ Փոխարենը այս տարի ավելացել է ամուսնալուծությունների թիվը։ Ըստ հոգեբան Սետրակ Սետրակյանի, պատճառը երկրի սոցիալ-տնտեսական վիճակը չէ, ինչպես թվում է առաջին հայացքից։ Ոչ մեկին չի ասում, գիտեք, մենք սեռական հարաբերություններում համապատասխան չենք համապատասխանում, եւ սա է պատճառը։ Մահմեդական աղոթքի պահերին Կարսի երկինքը դատարկվում է թռչուններից, ԱՄԱ-ի-ն փողոցները թվում է Կարսը մարդաշատ չէ, Կարսի հնագիտական թանգարանի բակում խորհրդանշական հարևանության մեքենայական տապանակարերը եւ ռուսական վագոնը, որտեղ 1921 թվականի օկտեմբերին թուրքերի եւ ռուսների միջև կնքված Կարսի պայմանագրով քաղաքը դատարկվեց հայությունից, իսկ Հայաստանը զրկվեց իր տարածքների մոտ կեսից։ Հնագիտական թանգարանում բրոնզե դարի ուրարտական ժամանակների եւ Կարսի քրիստոնեական օրերի պատմությունն է ցուցադրության են դրված եկեղեցիների դռներ, որոնց վրա երևում են քրիստոնեական խաչեր ազատվելու ջանքերը։ Փոխարենն անձեռնմխել են եկեղեցական դռան վրա փորագրված հայկական տառերը, Կարսի պատմության վրա իշխում է 20-րդ դարում ապրած Քեմալ Աթաթուրքի Կիսանդրին, որի ներքո գրված է «Վստահեք թուրքերին»։ Ժամապայի քայլերով թանգարանի աշխատակիցը հայ հյուրերին հավելյալ բացատրություններ տալու կարիք չունի։ Ամեն ինչ հասկանալի է, քաղաքն ունի պատմություն, այստեղ ապրել են ուրարտացիներ, քրիստոնյաներ եւ թուրքեր։ Քրիստոնեական հետքերից է ծաղկաշատ Բաքով առաքելոց եկեղեցին, ներքևում ծաղիկներն են վերևում խոտը։ Եկեղեցին շրջապատված է մսկիտներով, խոստովանվող հայկականության հետքերը Կարսի գիտական թանգարանից դուրս շատ չեն։ Երեկոյան քաղաքի փողոցներից մեկում մի խանութի պաստառին տեսնում են Քիմ Քարդաշյանի մարմին թափանցող հայացքը։ Իտալուհի Մոնիկա Բելուչին ավելի ուղիղ է նայում։ Թուրքական բոլոր քաղաքները պայթում են թուրքատար պաստառներից։ Գովազդային պաստառների զատ քաղաքային կոլորիտի մասին ոչ թուրքական կոթողները, նրանց կողքին սակայն պարտադիր է պետության հիմնադիր Քեմալ Աթաթուրքի ներկայությունը։ Աթաթուրքն ամենուր է Կիսանդրու արձանի կամ նկարի տեսքով եւ բոլոր բնակավայրերում, շատ ավելի պատմական վայրերում, ասենք Վանի ուրարտական Բերդում Աթաթուրքի բացակայությունը լրացնում է թուրքական դրոշը։ Այս հուշարձանը պատմում է 1918 թվականին Կարսից Անիի ավերակներ տանող հատվածում հայերի ձեռքով թուրք ժողովրդի կոտորածի մասին։ Պարզ երևում է, որ ինչ որ փորձեր են արվել ոչնչացնելու հուշարձանի գրությունը։ Շատ բան կարելի է ջնջել երկու ժողովրդների պատմությունից եւ ամեն ինչ սկսել զրոյից։ Արաքս գետի ահափին հանգստացող այս քուրդ տղան թուրք ընկերների հետ ուրախ է տվյալ պահին գետը հայերի հետ կիսելու համար։ Իգդիրի ճանապարհին միագագաթ Արարատ լեռն է, Թուրքիայում լեռը մեզ հետ կիսում են զուտ նրա անունը հայերեն ասելով։ Պարապանց մարտիկներ հասարակական կազմակերպության նախագահ Գնդապետ Գրիշա Սարգսյանը հերքում է մամուլում հրապարակված այն լուրերը, թե ինքը առաջիկայում կմիանա ազատության հրապարակում ազատամարտիկների նստացույցին։ Ես իմ պայքարի ձևն ունեմ, ոչ ասենք նստացույց կամ ացադուլ կամ ես իմ ինչադուլ, այդ դույլերը թողել մի կողմ,
Մեր արդեն 15 տարի շարունակ, 17 տարի շարունակ տանում ենք պայքարի ձևերը։ Մամուլյան սուլիսներով, մամուլով, հերոստատեսությամբ։ Պարոն Սարգսյանը հիշեցնում է, որ 2006 թվականից իր կազմակերպությունը ազգային ժողով է ներկայացել ազատամարտիկների խնդիրների լուծման վերաբերյալ օրենքի նախագիծ, որը ոչ ուսումնասիրել են, ոչ էլ մտցրել են մեծ օրակարգ։ Գնդապետը չի հասկանում ազգային ժողովի աշխատանքային ոճը։ Միջև օրս անթիվ անհամար օրենքներ են ընդունել՝ հողի մասին, քարի մասին, օդի մասին, ուրեմն համասեռամոլների մասին, բայց այս երկրի հիմքում կանգնող երկրի զինվորի մասին, ազատամարտիկի մասին օրենք չկա։ Պարոն Սարգսյանը ընդհանրապես դեմ է ազատամարտիկների խնդիրների քաղաքականացմանը, նա նրանց բոլորին կոչ է անում ստացել դուրս գալ քաղաքական պայքարից, սկսած սոցիալական պայքարը տանել առաջ։ Ազատության հրապարակում նստածյուց իրականացնող ազատամարտիկները շարունակում են պնդել, որ իրենց պայքարը քաղաքական չէ։ Մենք ազգի համար ենք պայքարում, եւ էտի քաղաքական դաշտ կլի, գյուղական դաշտ կլի, եսի ֆուտբոլի դաշտ կլի։ Էտի թոտենց խորություններ ոչ մեկը իրա վրան չվեկալի ու մեզի խորութեր չտան։ Ազատության հրապարակում անժամ պետ նստածյուց իրականացնող ազատամարտիկները վաղը հանրահավաք են հրավիրել։ Նրանք սկզբում կառավարությունից պահանջում էին իրենց սոցիալական փաթեթի բարելավում, իսկ այժմ առաջնային են համարում ողջ ժողովրդի վիճակը։ Եթե կառավարությունը պետք է, ես ու իմ ընկերները կանանք մի թոշակել չստանանք, դել տանք իրանց, բայց ժողովրդի հարցը թոլուծվի վերջնականապես։ Քաղաքապետարանի դիմաց նստածուց անցկացնող 3 երիտասարդներին հովանոց այլևս պետք չէ։ Նրանք հրաժարվեցին այդ գաղափարից բացատրելով, որ իրենց պահանջը քաղաքապետարանը վերածել է շանտաժի։ Թե քաղաքապետարանը մտածում է, որ կարող է այնքան ձգձգել այս հարցը, որ մենք ուղղակի առողջական խնդիրներից ելնելով դուրս գանք շարքից, չարաչար սխալվում է։ Մինչև հովանոց տեղադրելու գաղափարից հրաժարվել, ակտիվիստները քաղաքապետարանից արդեն մերժում էին ստացել, պատճառաբանելով, թե այն կխոչընդոտի մարդկանց ազատ տեղաշարժը։ Քաղաքապետարանի պատասխանը ակտիվիստները համարում են ծիծաղելի, քանի որ նրանց առաջարկած հովանոցը չէր կարող խոչընդոտել մարդկանց անցուդարձը։ Պատկերացրեք երկու ոտքը այստեղ, այս ցան վրա, երկու ոտքը մյուս, ու ինքը շատ բարձր, որպեսզի ցանկացած բարձրահասակման մոտ 3 մետր բարձրությամբ կարողանա ուղղակի այսքան տարածքը հասնել։ Թեև քաղաքապետ Տարոն Մարգարյանը խոստացել էր ակտիվիստներին հարմար պահի իջնել եւ հանդիպել նրանց հետ, սակայն այսօր այդ հանդիպումը տեղի չունեցավ։ Փոխարենը նրանց մոտեցավ Երևանի քաղաքապետարանի հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արթուր Գևորքյանը եւ հայտնեց. Քաղաքապետարանը բաց եւ պատրաստական է քննարկելու այն խնդիրները, որոնք պատճառ են հանդիսացել ձեր նստածուցի համար։ Արթուր Գևորքյանի առաջարկը նստածուցի մասնակիցների համար անընդունելի է, նրանք պատրաստ են ցանկացած քննարկման միայն հանրության ներկայությամբ։ Ինչ վերաբերում է նրանց առողջությանը, որը առանց հովանոցի կարող է վատանալ, քաղաքապետարանը առաջարկում է այլ ընտրանք գտնել։ Տրամաբանությունը չի կարողանում այս պահի դրությամբ նման ինչ-որ բան հուշել, բացի բնականաբար այս երկու պաշտոնյաների պաշտոնանգությունից։ Նրանք նկատի ունեն քաղաքապետարանի տրանսպորտի վարչության և Երևան տրանս ընկերության պետերի հրաժարականները։ Հայաստանում արժեթղթերի շուկան դանդաղ է զարգանում, գտնում է հայկական բորսայի գլխավոր տնօրեն Կոնստանտին Սարոյանը։ Nasdaq OMX Armenia բորսայում ներկայումս ցուցակագրված են ընդամենը 12 տեղական ընկերություններ, որոնք բավարար չեն շուկայի լիարժեք գործունեության համար։ Ներդրողները հիմնականում ասում են, որ չկան ինստրումենտներ, այսինքն չկան թողարկումներ, չկան բաժնետոմսեր կամ պարտատոմսեր։ Թողարկողները ասում են, չկա այն ակնհայտ միջոցների հոսքը, որ իրենք պատրաստ են թողարկելու։ Պարոն Սարոյանի խոսքերով արժեթղթերի շուկայի զարգացմանը խոչընդոտում է նաև հայկական տնտեսության մեծ ծվերայնությունը։ Ընկերությունները խուսափում են մուտք գործել պարտատոմսերի եւ բաժնետոմսերի շուկա։ Շատ հաճախ այդ ընկերություններին կամ անհրաժեշտ չէ նմանատիպ կապիտալ, այսինքն բաժնետիրական կապիտալ, կամ եթե նույնիսկ իրենց անհրաժեշտ է փոխառու կապիտալ, ապա իրենք դիմում են բանկ։ Կոնստանտին Սարոյանի տվյալներով այսօր շուկայում ավելի պահանջված են կարճաժամկետ պարտատոմսերը, թողարկողներին գրավում են եւ ցածր տոկոսադրույքները եւ գրավի բացակայությունը։ Պատրաստ են թողարկել պարտատոմսեր, որովհետեւ դա ավելի հասկանալի է իրենց համար։ Ինչու՞, որովհետեւ պարտատոմսը պարտքային գործիք է, նման է վարկի, այդ տեսակետից, ասենք, որևէ կառավարմանը, միջամտություն կամ որևէ կառավարման, ասենք, նկատմամբ հսկողության կորուստ տեղի չի ունենում։ Իսկ բաժնետոմսերի շուկայում իրավիճակը մի փոքր այլ է, քանի որ հայկական մտածելակերպը չի հանդուրժում օտար ընկերության կամ ներկայացուցչի մուտքը իր բիզնես։ Կան ընկերություններ, բավականին շահութաբեր եւ եկամտաբեր, բայց որոնք որ փակ ընկերություններ են։ Այս ընկերություններին անհրաժեշտ չէ լրացուցիչ միջոցներ, այն էլ բաժնետոմսի տեսքով։ Ոլորտի պատասխանատուի խոսքերով արժեթղթերի շուկայում մոտակա տարիներին կարող են փոփոխություններ տեղի ունենալ։
Արևը եւ բուժում է եւ հիվանդացնում։ Հին արևելյան այս ասացվածքի հետ համամիտ է նաեւ մաշկաբան Հովանես Հովանիսյանը։ Արևի ազդեցությունը մաշկի վրա միանշանակ բազմաթիվ դրական կողմեր ունի։ Մաքրում է մեր մաշկը բազմաթիվ միկրոբներից, նպաստում է որոշ վիտամինների սինթեզին, թարմացնում է մաշկը, լավ տեսք է ստանում։ Մաշկաբանը միաժամանակ հորդորում է գեղեցիկ արևայրուք ունենալու համար արևիտակ երկար չմնալ, այլապես վտանգավոր հետևանքներն անխուսափելի են։ Բոլոր են տեսակի արևայրուքները, որոնք կամ արհեստական ճանապարհով են ստացվել, կամ ավելի մեծ քանակով արևի ազդեցության տակ այդ շատ մուգ մաշկերը, դրանք կարող են հիվանդության պատճառ հանդիսանալ, անգամ միջև ուռուցքային պրոցեսների պատճառ կարող են հանդիսանալ։ Բացասական հետևանքներից խուսափելու համար բժիշկ Հովանիսյանը հուշում է արևայրուք ստանալու ճիշտ ժամերը։ Միջև ժամը 12-ը եւ ժամը 4-ից հետո։ 12-ից 4-ը գա ժամանակահատվածում արևը հակացուցված է ցանկացած քանակով, անգամ ամենամինիմալ քանակով։ Մաշկաբանի խոսքերով արևայրուք ընդունելուց առաջ պետք է հիշել, որ կոպերը եւ դեմքը մարմնի ամենանուր պատվաստներն են։ Պետք է կրել արևային ակնոց եւ գլխարկ։ Իսկ եթե նկատում եք, որ մաշկը այտուցվել է, այրվածքներ կան, անպայման պետք է բժշկի դիմել։ Բնական եւ արհեստական արևայրուքների նկատմամբ տարբեր վերաբերմունք ունեն մեր քաղաքացիները։ Ոչ բնական, ոչ էլ արհեստական չեմ ընդունում։ Արևի տակ աշխատում եմ չլինեմ։ Աշխատում եմ երեխաներին էլ չթողնել արևի տակ։ Արևի ճառագայթը ճիշտ է, արևը պետք է ընդունի մա օրգանիզմը մարդու։ Ինչպես տեսնում եք, ես հենց զարգարել ընդունած եմ, վտանգավոր բան չկա։ 91 թվականին մենք ստեղծել ենք Զապարոժից պետություն։ Եվ այդ Զապարոժիցից պետք է հրաժարվել։ Կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանի գնահատմամբ Հայաստանի ընտրած կառավարման հենց այդ համակարգն է պատճառը, որ էական փոփոխություններ մեր կյանքում տեղի չեն ունենում։ Վարորդին փոխեք, կարբյուրատոր փոխեք, ակեր փոխեք, Զապարոժիցը չի դառնա լիարժեք մեքենա։ Ընտրության միջոցով համակարգային փոփոխությունները եւս նահավանական չի համարում, քանի դեռ չկա կառավարման տվյալ համակարգին առանձին լինելու հասարակական գիտակցությունը։ Մենք ունենք խնդիր, ով է ընտրում և ում է ընտրում։ Խնդիրը համակարգն է, թե կառավարիչները, մեկնաբանում են Հայաստանի քաղաքացիները։ Հրաժարականով հարց չի լուծում, հարցը սիստեմի մեջ է, համակարգի։ Ես կարծում եմ, սա անբարո համակարգ է։ Մեր երազած կապիտալիզմն է, ինչ համակարգ փոխելը։ Այսօրվա Լուբոյ Պաշտոնյան չի աշխատում, նստած իր պաշտոնի, իր աթոռի վրա, այս ժողովրդին քերթում է։ Որպեսզի ինչ որ բան այս երկրում փոխվի, մի հոգու հրաժարականով չի լինի։ Իսկ ամբողջ համակարգը պետք է հրաժարական դա։ Արդյոք փոքր շրջափակված եւ էներգետիկ ռեսուրսներով աղքատ Հայաստանում հնարավոր են տնտեսական կտրուկ փոփոխություններ։ Մեր ազգային հարստության վերաբերյալ Հարություն Մեսրոպյանն այլ տեսակետ ունի։ Միայն Հայաստանի ընդերքը գնահատվում է մի քանի տրիլիոն դոլար։ Ես ես ավելին ասեմ, հայ ազգի պատկանող աշխարհում ունեցվածքը, լինի դա գումարները, անշարժ գույքը, արժեթղթերը եւ այլն, ամեն շարժական գույքը, նույնպես գնահատվում է մի քանի տրիլիոն դոլար։ Իսկ ինչն է խանգարում մեզ տնտեսապես զարգանալ եւ բարեկեցիկ ապրել։ Դժբախտաբար մենք ճորտի հոգեբանությունը մեր մեջ կրում ենք, որը հնարություն մեզ չի տալիս պայքարել այն գաղութացված վիճակին, որին մենք գտնվում ենք։ Իդեմը Սարդարապատ և նախախորհրդարան նախաձեռնությունների պարոն Մեսրոպյանը տեսնում է հենց այն ուժերին, ովքեր այսօր փորձում են հասարակության մտածելակերպը փոխել։ Կառավարման գործող համակարգին զուգահեռ նոր համակարգի ձևավորումը նա համարում է սկսված, բայց դրա զարգացման համար դեռ երկար ժամանակ է պետք։ Իսկ մինչ այդ կառավարման փորձագետի գնահատականներն այնքան էլ հուսադրող չեն։ Հայաստանը ամենա շուտը մինչև 2014 թվականի աշունը, իսկ ամենաուշը մինչև 2016 թվականի աշունը ընկնելու է վտանգավոր տատանումների մեջ։ Պարոն Վարդանյան, հնարավոր է Հայաստանում էական փոփոխություններ առանց քաղաքական ռեժիմի փոփոխության։ Եթե խոսքը գնում է ռադիկալ ովանդակային, խորքային փոփոխությունների մասին, ապա առանց ռեժիմի փոփոխության Հայաստանում որևէ բան, ուրեմն այդ առումով չի փոխվի։ Կոսմետիկ փոփոխություններ, անձերի փոփոխությունների դեպքում, հա, կոնկրետ ինչ-որ նեղ թիմի, քաղաքական թիմի փոփոխության դեպքում կարող են լինել։ Ձեր կարծիքով կա արդյոք մեր կառավարման համակարգում անձ, որի փոփոխությունը կարող է ռեալ ինչ-որ բան փոխել մեր երկրում։ Ես չեմ կարծում, որ
ինչ որ մեկ անձը շատ ավելի մեծ կարևորություն ունի, քան մեկ այլ անձը, որը քաղաքական այս ռեժիմի ներսում գործում է։ Օրինակ վարչապետի փոփոխությունը կարող է ինչ որ բան փոխել մեր երկրում։ Չնչին։ Իհարկե, գիտեք, եթե դուք ասում եք վարչապետի փոփոխություն, պետք է ենթադրել, որ նաև թիմն է փոխվում։ Եթե զուտ մեկ անձը պետք է փոխվի, իհարկե, այստեղ նույնիսկ այդ կոսմետիկ փոփոխությունները կարող են չլինել։ Ժամանակը ցույց է տալիս, որպես կանոն մեր երկրում թիմեր չեն փոխվում, նույնիսկ երբ նոր կառավարություն է ձևավորվում, միշտ ինչ-որ մարդիկ մնում են տեղում։ Դուք տեսնում եք երբևիցե այդպիսի իրավիճակ, որ մեր երկրում կփոխվի թիմը։ Գիտեք, թիմեր իրականում փոխվել են, ուղղակի այդ փոփոխությունը եղել է սահուն կերպով, հա, առանց ինչ-որ ցնցումներ։ Հայաստանում պետք է իրերը իրենց անուններով կոչել, հա, այնպիսի քաղաքական ռեժիմ է, որտեղ հիմնական դերը քաղաքական տնտեսական կլաններին է, եւ այդ կլանները իրականում վերահսկում են մեկը մյուսին։ Եվ այդ փոփոխությունը, որը տեղի է ունենում ժամանակ առ ժամանակ անձերի մակարդակով, այնպես է տեղի ունենում, որպեսզի այդ վերահսկողությունը կլանները չկորցնեն, դրա համար ամեն մի ամբողջապես, այսպես ասենք, հա, ռադիկալ կերպով թիմը չի փոխվում։ Այսինքն մենք պետք է սպասենք, որ կլանը ոչնչանա, այսպես ասեմ, կոպիտ ասեմ, որպեսզի փոփոխություն լինի մեր երկրում։ X կլանը ամբողջապես հաղթի, ասենք, Z կլանին, այդ դեպքում կարող են լինել որոշ կուրսի առումով փոփոխություններ, բայց դեմոկրատական փոփոխություններ դրանք միևնույնը չեն լինի։ Ընդհանրապես միջազգային հարության կողմից մենք ինչպիսի համակարգ ենք դիտարկվում։ Տարբեր դասակարգումներ կան տարբեր ինստիտուտների կողմից։ Եթե ընդունենք Freedom House-ի հեղինակավոր կազմակերպության դասակարգումը, Հայաստանը այսպես կիսակոնսոլիդացված ավտորիտար համակարգ է համարվում։ Եթե լինի վարչապետի փոփոխություն, ինչպես ասում են որոշ քաղաքագետներ, դա կլինի օֆշալային սկանդալի արդյունք, թե դա կլինի պարզապես ներկուսակցական շահերի բախման հետևանք։ Ներկլանային շահերի բախման հետևանք։ Իսկ արդյոք մեր կառավարման համակարգի եւ կուրսի վրա ազդում են արտաքին գործոնները։ Այնպիսին չի ազդեցությունը, որ դրանով պայմանավորված լինի ռեժիմի բնույթը։ Ավտորիտար համակարգի կամ կիսաավտորիտար համակարգի շրջանակներում որոշակի վարիացիաներ ունենալու առումով կարծում եմ, որ այո։ Երեք Պուտինի հետ հանդիպմանը Ալիևը հայտարարեց, որ Ռուսաստանի հետ, մեր ռազմավարական գործընկերոջ հետ իրենց ռազմական եւ տեխնիկական համագործակցության ծավալը 4 միլիարդ դոլար է։ Արդյոք դա պետք է ազդի մեր հետագա գործունեության վրա, քաղաքական կուրսի վրա։ Ռուսաստանը ամրապնդում է իր դիրքերը տարածաշրջանում, կոնկրետ Հարավային Կովկասում։ Մենք տեսնում ենք, որ բարելավում են հարաբերությունները Վրաստանի հետ։ Հիմա մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի հետ է հարաբերությունները բարելավում, եւ բնականաբար Ադրբեջանից կան սպասելիքներ, եւ ես ոչ մի այսպես արտա սովոր բան այստեղ չեմ տեսնում։ Ես նկատի ունեմ այն հանգամանքը, որ մեր կառավարման համակարգում կան ռուսամետներ եւ եվրոպամետներ։ Ուզում եմ հասկանալ, որթեւի ազդեցությունն ավելի կուժեղանա հետ առաջիկայում։ Ընդամենը դիսկուրսը այդ ռուսամետության արևմտամետության վերաբերյալ ավելի քթեժանա։ Արարատի մարզի Հովտաշատ գյուղը հայտնի է պղպեղով։ Գյուղացիների գերակշիռմասն այս տարի էլ նախընտրել է ավանդական պղպեղի մշակությունը։ Գերասիմ Սուքյասյանը 3000 մետր իր տնամերձում միայն պղպեղ է ցանել, ստացված բերքն այս անգամ նրան հիասթափեցրել է։ Կա բերք, բայց քիչ է համեմատած անցած տարիների համեմատ։ Գերասիմն իր աճեցրած կարմիր ու կանաչ պղպեղները վաճառում է տեղում գյուղի ճամփեզրին։ Երևան հասցնել չի կարող, գումար չունի նաև իր բերքը մասիսի շուկա հասցնելու համար։ Դե ամեն կտորին 300 դրամ ուզում ենք տանողին, 10 հատ էլի, մի հատ էլի է դա, դե չեքի փողնա։ Այդ ամեն ինչը հաշա, որ հաշում եմ 3-4-5000 համարա էթմա։ Երկար տարիներ պղպղի մշակությամբ զբաղվող Ռոբերտ Դարփինյանը նույնպես այն կարծիքին է, որ այդ գործն արդեն եկամտաբեր չէ։ Բիբար գնողը շատ քիչ է, հանրապետությունից ժողովուրդը դուրս է եկել։ Կարմիր կանաչ թե կծու պղպղները Հովտաշատում գյուղացին վերավաճառողին է հանձնում 1 կիլոգրամը 100 դրամով, իսկ մայրաքաղաքի շուկայում այն հայտնվում է եռակի քառակի թանկ գնով։ Սուպերմարկետում դրված է
400-450 դրամ։ Ինչպես ասում են իրենց բերքը ջրի գնով վերավաճառողին չտալու համար, որոշ պղպեղագործները որոշել են կարմիր պղպեղը արևի տակ չորացնել և վաճառել աղացած տեսքով։ Կիլոն 2000-2500 տենց նայած։ Երբեմն փոխանակում ենք անում, ապրանքափոխանակություն, պաներով, յուղով, ձվով։ Հովտաշատի պղպեղագործների մեծ մասը կասկած չունի, որ այսպես շարունակվելու դեպքում գյուղում այս բանջարեղենի մարգերը կպակասեն և իրենց գյուղի անունը որակյալ պղպեղի հետ կապելը կմնա հուշ։ Գյումրու ծննդատանը ծնունդների աճ է գրանցվել միայն վերջին մեկ ամսվա ընթացքում լույս աշխարհ է եկել 90 երեխա։ Առողջ երեխա ունենալու համար մասնագետները խորհուրդ են տալիս երեխայի առողջությանը հետևել սաղմնային վիճակից։ Երեխայով սկսում են նայել երեխայի մոտ կա սրտի արատ չկա կելխուղեղի արատներ, որպեսզի հերդագայում կարողանան այդ բարդությունները խուսափեն։ Իսկ երբ Գյումրու ծննդատանը պարզում է, որ հղի կինը կամ նորածինը լուրջ խնդիրներ ունի և իրենք չեն կարող նրան համապատասխան ծառայություն մատուցել, ուղարկում են մայրաքաղաք։ Գյումրեցի բժիշկները մեծ ուրախությամբ նշում են, որ իրենց քաղաքում պակասել են նորածիների մահացության դեպքերը։ Փոխարենը նոր երևույթ են նկատում, որն անհանգստացնում է։ Փոքր քաշով են ծնվում, այսինքն մայրը չի կարողանում հղիությունը բերել մինչև իրեն 9 ամսական վեր 7 ամսական ծննդաբերում և այլն։ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբը հանրային քննարկում է կազմակերպել Վարդանանց հրապարակի 17 եղևնու ճակատագիրը պարզելու համար, ըստ քաղաքապետարանի դրանք պետք է հատվեն։ Քննարկման մասնակից բնապահպաների կարծիքով Գյումրիում շատ ավելի հրատապ խնդիրներ կան, որոնք օրորի կրկնապատկվում են։ Նրանք առաջարկել են քաղաքաշինական հրատապ խնդիրների լուծումից հետո միայն անդրադառնալ եղևնիներին։ Միայն նշել են, որ հրապարակի եղևնիներն այլ վայր տեղափոխել չի լինի, քանի որ դրանք շատ ծեր են։ Ես խոսում եմ արդեն վաղուց պատմական հուշարձան այո դարձած ծառերի մասին, որոնք պետք է մնան։ Եթե իմ ընկերները, որոնց ես շատ հարգում եմ, սիրում եմ, որոշում ենք, որ մենք պետք է ասենք ոչ եղևնները կտրելու, ուրեմն ես իրանց կողմն եմ։ Սա այն հարցը չի, որ ասենք հանրաքվեի դնեն քաղաքի բնակչությունը որոշի կտրեն, թե չկտրեն, ամեն դեպքում քաղաքի բնակչությունը կասի չկտրեն։ Իրենք ոչ թե դուխով ակտիվիստներ են, այլ անմակարդակ։ Մի սեր աստո, ես չեմ կրնա իրա հետ շփվի, շատ սահմանափակ կնիկ է։